Մերսի ձեր ցավը տանը։ Թրամփ հոպարը մեռնի ձեր կյանքին։ Ժողովուրդ ջան, ես որ պրեզիդենտ դառնամ, 4 բան եմ խոստալի։ Առաջինը, բոլորովս հավաքվում ենք Սպիտակ տունը, մի հատ լավ խորոված ենք անում։ Երկրորդը, հայ տատիների, պապիների թոշակները բարձանալու է, բայց մենակ հայերինը։ Երրորդը, բոլոր ամերիկայի հայերին Մերսեդեսը մառնելու։ Բայց թանգանոց չէ, էլի օրս սարևարա, չեմ կարող թանգանոց մանգանոց, էժան, մեժան։ Չորորդն էլ, թուրքերի մաման եմ